լրություն դարիչում, մի րոպե, պարոն Պարսիլյան, պարոն Ռուստամյան, ես ձեր վրա զարմանում եմ, ասենք հետաքրքիր էլի գալիս եք ասում եք մենք այդ քննարկման մեջ չենք մտնելու, հարց ու պատասխանի ժամանակ ամբողջ խմբակցությամբ այդ քննարկումը սկսում եք ծավալել, ապա պոստֆակտում, երբ որ արդեն քվեարկությունը տեղի ունեցել է, ես չեմ հասկանում, ես դա անկեղծ չեմ հասկանում, պարոն Ռուստամյան, եթե դուք ձեր հետևը նստած պատգամավոր միևնույն ժամանակ տարբեր ձևակերպումներով ինչ-որ բան եք բղավելու, երբ որ նիստերի դահլիճում, լրիվ անկեղծ, լրիվ ամենահարգալից ձևով եմ ձեզ ասում, ամենահարգալից ձևով, եթե նման բան ա լինելու, եթե նման հարցադրումներ կան, հարցը լիագումար, նիստում քննարկվում էր, մենք ձեր հետ դա չենք քննարկում, հետո գալիս եք պոստֆակտում այն հարցը, որին համազնաժողովի նիստին ա պատասխանվել, հավազմիցս անգամ պատասխանվել, չէ, այլ հարցա, որ դուք չեք ուզում դա ընդունել, այլ հարցա, որ չեք ուզում ընդունել, դուք ուզում եք մի հատ նկար, որի վրա գրած է 1900 եսի մինչ թվական, սա է այդ քարտեզը, այդ քարտեզները մի անգամ էլ ես ասեմ, եթե բան չի, այդ քարտեզը կարևորը չի, կա ինչի, որ նկար լինի, կարևորը չի, ինչի, որ բան լինի, տարեթիվ լինի, կարևորը, որ դրա տակ իրավական հիմքեր լինի, այն է, Հայաստանի, Սովետական Հայաստանի և Ադրբեջանի, Սովետական Ադրբեջանի իրավական ձևով վավերացված, այդ առումով, այդ կտորները կարող են վավերացված լինել մեկը 71-ին, մեկը 72-ին, ասենք գյուղկոմը Ադրբեջանի կամ Հայաստանի, այս ինչ թվի, այդ առումով բազմիցս ասվել է, որ իրավական առումով մենք ամբողջ քարտեզը ունենք, բավարար է, բացեք, շնորհակալություն։ Ազգային ժողովի նախագահի հարց ու պատասխանի ֆորմատը այլ հարցերի ժամանակ։ Հիմա կառավարության գործընկերներին հարգենք եւ շարունակենք։